Ֆիքսվել է, որ ճանապարհատրանսպորտային պատահարների թիվը ավելացել է, բայց ես ուզում եմ բացել այս վիճակագրությունը եւ նշել, որ երբևէ այսպիսի գերազանց վիճակագրություն չենք ունեցել։ Այսինքն 23 թվականի համեմատ 24 թվականին 45 զոհ պակաս ենք ունեցել։ Հոկտեմբերի 1-ի դրությամբ 24 թվականի համեմատ 43 զոհ պակաս ենք ունեցել։ Այսինքն 1 տարի 9 ամսվա ընթացքում մենք ունեցել ենք 88 զոհ պակաս, քան նախկին 1 տարի 9 ամիսների ընթացքում։ Նման վիճակագրություն երբևէ մենք չենք ունեցել, որ հնարավոր լիներ զոհերի թիվը այսպես նվազեցնել։ Հատկապես այն պայմաններում, որ վերջի տարիների ընթացքում գրեթե կրկնապատկվել է տրանսպորտային միջոցների քանակը Հայաստանի Հանրապետությունում։ Միայն վերջի 2 տարիների ընթացքում, 24-25 թվականի ընթացքում մոտ 25,000 տրանսպորտային միջոց է ավելացել Հայաստանի Հանրապետությունում։ Եվ այս պայմաններում մեր իրավապահ մարմիններին հաջողվել է 88 զոհ նվազեցնել, այսինքն 88 փրկված մարդկանց կյանքեր։ Եվ սա գնահատանքի է արժանի։